Իտալական սարքավորումներով միջազգային չափանիշներին համապատասխան տեքստիլ, ներքնազգեստ ու գուլպաներ են արտադրում, պատճառում են Եվրասիական տնտեսական միության երկրների շուկայում։ Lamborghini ֆիրմայի համար ենք պատրաստում նոր հագուստներ կարելու։ Իտալիայի Բերգամո քաղաքում աշխատող ընկերության ներկայացուցիչը պատմում է, որ Հայաստանի հետ վաղուց են գործակցում։ Սկսել են ճանապարհաշինության նախագծերից, հիմա էլ իտալական բաղադրատոմսով Հայաստանում հայկական աշխատուժով սառեցված պիցա են արտադրում։ Մեր արտադրած սառեցված պիցան վաճառում ենք Հայաստանում, Ռուսաստանում և Վրաստանում։ Մեր նպատակն է ավելացնել արտադրությունը Հայաստանում և արտահանել նաև Իրան։ Եվրոպական բիզնես ասոցիացիան անդամակցում է 140 ընկերություն։ Երևանում մեկ հարկի տակ են հավաքել հայ և եվրոպացի մասնավոր ու պետական հատվածի ներկայացուցիչներին։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը շարունակական քաղաքականություն է իրականացնում գործարար միջավայրի տեսանկյունից Հայաստանը առավել գրավիչ երկիր դարձնելու ուղղությամբ։ Մենք իրականացնում ենք քաղաքականություն, որի նպատակն է ապահովել հավասար պայմաններ բոլորի համար։ Օտարերկրյա ընկերությունները պետք է իրենց հարմարավետ և ապահով զգան Հայաստանում։ Եվրամիության պատվիրակության ղեկավարը կառավարության քայլերը դրական է գնահատում եվրոպական ներդրողների շահերի տեսանկյունից, ու հետ եվրոպացի գործարարների անունից նշում է, թե ինչ պայմաններ են պետք Հայաստան նոր ներդրումներ ներգրավելու համար։ Հայաստանի տնտեսության համար բարենպաստ է ներգրավել եվրոպական նոր բիզնեսներ, դրա համար պետք է ապահովել տարածք և կանխատեսելիություն։ Մենք համոզված ենք, որ այժմ Եվրամիության և Հայաստանի տնտեսական հարաբերությունը մտնում են զարգացման նոր փուլ։ Ինչպիսին են եվրոպական բիզնեսի հեռանկարները, խոչընդոտները և հնարավորությունները Հայաստանում։ Եվրոպական բիզնես ասոցիացիան հետազոտել է ամենը և եզրահանգել։ Հայաստանում եվրոպական բիզնեսը կարող է ավելի ընդարձակվել, եթե բարեփոխվի տնտեսության 5 ոլորտ. Հարկային, մաքսային, պետական գնումներ, մենաշնոր հավասար պայմաններ և արդար մրցակցություն, դա 4-րդ կետն է, և մեր դատական համակարգը։ Էկոնոմիկայի նախարարը և պետական եկամուտների կոմիտեի նախագահը անմիջապես արձագանքեցին։ Կառավարությունը արտասահմանյան ներդրողների համար իրականացնում է բաց դռների քաղաքականություն։ Գործարար միջավայրի արդյունավետությունը համաշխարհային բանկի Doing Business-ի մարադիտակի տակ է։ Կարող ենք և պատրաստ ենք լիարժեք համագործակցենք և համատեղ իրացնենք այն բոլոր ծրագրերը, որոնք կբերեն Հայաստանի տնտեսական բարեկեցության աճին, եվրոպական արժեքների ավելի ամրապնդմանը և, որ ամենակարևորն է, հավասար մրցակցային պայմանների ստեղծմանը ու ցանկացած բիզնես նախաձեռնությունների ընթացք հաղորդելու։ Այնպիսի համակարգ ստեղծենք, որը երկարաժամկետ առումով կապահովի նպաստավոր և կանխատեսելի բիզնես միջավայր բիզնեսի համար, կապահովի կայուն տնտեսական աճ և բանապաստ պայմաններ կստեղծենք հետագա ներդրումների համար։ Հայաստանը յուրահատուկ կամուրջ է Եվրամիության և Եվրասիական տնտեսական միության երկրների միջև, հաշվի առնելով առևտրային արտոնությունները։ Բոլոր հաշվարկներով եվրոպացի ներդրողները շահեկան բիզնես կարող են ծավալել ու ընդլայնվել Հայաստանում։ Իրենք պատրաստ են ու պատրաստական։ Կառավարությունն էլ խոստանում է նաև հարկային նորորենզգրքով լուծել բիզնեսմեններին մտահոգող խնդիրները։ Լիլիթ Ասլանյան, Խաչատուր Եսայան, ժամադրատվական։